Ոնց են ասում, սիրելի հետևորդներ ջան, չգիտեմ ուրախանամ, թե ջղայնանամ։ Այս տեսարանին նայողը իհարկե կուրախանա, կզմայլվի ձմեռային հեքիաթով, ամեն օր արթնանում ենք ու մի 2 սանտիմետր ձյուն հաստատ կա Երևանում։ Տեսեք ինչքան հավես ա, տեսեք ինչքան սիրուն, հաճելի, յուրահատուկ հեքիաթային տեսարան ա բացվել իմ ու ձեր առջև։ Ձմեռը չի ուզում նահանջի, իր սպիտակ սավանն ա փռել և երկնակամարում, տեսեք, հետաքրքիր կապույտ չի երկինքը, և ծառերի վրա իր սիրուն սպիտակ սավանն ա դրել և ամենուր շուրջ բոլոր, անգամ պատշգամբի բազրիքներին կա ձյունը։ Դե ինչ, դեմքով ձեզ բարի լույս ասեմ, ասեմ, որ ձեզ շատ եմ սիրում, ամենա բարին եմ մաղթում։ Ուրեմն, երեկվանից ես մի հատ բացահայտում եմ արել, հիշում եք, որ ասեցի, գնում եմ մազերս ներկեմ ու ինձ հետաքրքիր ա, լավ ստացվեց, թե վատ, որովհետև վարսավիրանոցը, որտեղ դիմեցի ես, երկու վարսահարդար էին աշխատում ու ներկը, որից ուզում էի օգտվեի, քանի որ մյուսին ծանոթ էի, երկրորդ վարսահարդարինն էր, իրան էլ այդ պահին չէին զանգելու, որովհետև գիտեին անհասանելի ա։ Ու ինձ մնաց մի այլընտրանք, այդ մի տեսակ ներկի հույսին մնացի, այսպես ասեմ, դա մորֆոզ ներկն էր։ Տեսեք, էս ինչ սիրուն տեսարան ա։ Գնացինք, ցտեսություն ձեզ։ Սիրելի հետևորդներ ջան, բժշկուհիս ինձ ա անակնկալ անում, նվերներ անում։ Ես էլ իմ Ալեքսին եմ ուզում անակնկալ անում։ Ինչ անակնկալ բան։ Ասա։ Ես ինչ անակնկալ։ Ասեմ։ Ասա։ Թե դեռ սպասենք։ Ո՞ւմ սպասենք։ Ասեմ, թե սպասենք տրանսպորտը գա։ Հա, գա։ Գա։ Հա, ուզում եմ գա։ Չենք անցնելու մայթը, ստեղից ենք նստելու։ Ի դեպ, սիրելի հետևորդներ, գալուց մտքերս ես իմ ուր էր հասել։ 99 կնստենք։ Չէ։ Գալուց մտքերս ես իմ ուր էր հասել, չգիտեմ։ Չէի նկատել, որ հասել ենք։ Ալեքսն ասում ա, մամա ջան, բա չենք գնում, իջնեմ։ Նոր էտա իջել եմ։ Հիմա ժամը 4-ն ա, այսօր մի քիչ շուտ եմ եկել։ Ինչ անենք։ Գնանք լամաջոր տես։ Հա, բանով, մեկով կամ էլ բանով։ Չէ, 52-ով ենք Դե գնալու։ ասա, ինչ անակնկալ Էն ա ես էդ էր, էլի անակնկալը։ Հա։ 56 տարին ամաչում։ Հա, կգնանք Մեգա Մոլ, ասում անդեղի։ Բայց մի հատ հարց Ինչ։ տամ։ Չէ, չէ։ Սպասի, բայց հարց տամ։ Բայց պիտի ընդյան 5-ը նստենք, 5-ով գնանք, է։ Ընդերից էլ 5-ը կնստենք, կգանք ավտոկայան։ Հա։ Բաժանորդները սաղ գրել են, որ Էլ ինչ Մեգա Մոլում տարբերություն ա։ Ես իմ ստեղ ինն ա, էլի։ Գրել են, որ Մեգա Մոլում օստի լահմաջո կա։ Գնանք փորձենք։ Ահա։ Ու 5-ով հետ կգանք սենյակ։ 5-ով կգանք ավտոկայան ու 24 կգնանք։ Հա, ինձ կնկարես ստեյնգի մեջ, որ ես YouTube ունենամ։ Իսկ ահա վարդին Ուզում ես հարցնեմ։ լամաջո, թե գնանք սենյակ։ Ուզում եմ, վարդին հարցնեմ, ասեմ, Մեգա Մոլ հասնում եք, թե ոնց։ Համ էլ քեզ հյուրասիրել են։ Գիտեմ, Գիտես։ գիտեմ, Ո՞վ ա բայց հյուրասիրել։ դու Հա։ Վարդին հարցնեմ, ասեմ, Մեգա Մոլ հասնում եք, թե հարցնել պետք չի։ Ասա։ Չէ, պետք չի։ Ես գիտեմ, որ մենք 52-ը նստենք, հասնելու ենք։ Կապիշոնդ քաշի, ցուրտ ա, չէ։ Հետո Քանի մնում ա հեռախոսն անջատենք, սիրելի հետևորդներ ջան, հա։ Ուզում եմ բժշկուհու հետ էլի հաճելի զրույց ունեցամ։ Ասում եմ, ամաչում եմ էլի, չգամ, ես իմ հասանելիքն եկել եմ, էլի իմաստը որն ա, ասավ, եթե չգաս, մյուս անգամ գալուց չեմ ընդունի։ Դու հիշի, ասավ, որ էլի պիտի գաս, ու այո, ես գիտեմ, որ էլի պիտի գամ, Աստված ինչքան հնարավորություն տա, ուժ տա, գալու եմ, ու մեկ էլ ասում եմ, իսկ նկարահանումից հետո բժշկուհի շարժ կա, ասում ա, Անահիտ, եղել ա, որ եկել են, ասել են, այնպես որ, սիրելի հետևորդներ, շատ, շատ, շատ շնորհակալ եմ, որ իմ խոսքը, իմ միտքը, իմ ասածը հարգում ու լսում եք, շատ ապրեք։ Ես ինձ այնքան լավ եմ զգում, այնքան հաճելի ա իմ համար այն պահը, որ վստահում եք, եւ այո, վստահ եք, որովհետեւ, արի էս կողմ, Ալեքս ջան, ստեղ ջրոտ չի, որովհետեւ ես գալիս եմ մի այն տեսակ մարդու մոտ, ով բնավորությունով շատ լավ մարդ ա ու իրա գործին էլ բռնի ու բեր առաջ, ով իրա գործին լավ գիտակ ա ու անգամ քննարկելն էլ չի անիմաստ, որովհետև արժե երբեմն նմանատիպ քննարկումներ անելը, որ մեկս մյուսովս տեղեկացված լինենք։ Վայ, ոնց չեմ սիրում, որ ավտոն սիգնալ ա տալի, Աստված ջան։ Դրա համար էլ ինձանից շոֆեր դուրս չի գա։ Ու եթե չքննարկեինք, չասեինք, չկիսվեինք իրար հետ, օրինակի համար, ես ձեր ասածներից չէի օգտվի, ձեր լավ խորհուրդները չէի վերցնի, դուք էլ իմ։ Այնպես որ եկեք հետևողական եղեք ձեր առողջությանը, հնարավորին չափով գոնե, սիրելի հետևորդներ ջան, որ վաղը ուշ չլինի։ Կա տենց բան էլի։ Ահա։ Բայց արաբոր համարն ա գալիս։ Մեզ 52-ն ա պետք։ Ստեից նստելու եմ, գնամ իջնեմ Մասիվ, չէ, էս մերը չի, ախպեր։ Էս կոմարի։ Գնանք Օֆտի լահմաջո ուտենք։ Բայց արի ճիշտ հա։ Մեր սենյակ։ Հա։ Բայց այն բանը, այն որ 5-ը կանգնած էր, այդ պիտի 5-ով գնայինք մեկ ամուր։ Չէ, չէ, ստեից, մի հատ էլ հետ գնա։ Սպասեք, տենը։ Իջել ենք գայի արձան, միայն նստել տրոլեյբուս, որ Ալեքսի սրտով լինի։ Գնանք դեպի Մեգամոլ։ Հա։ Հա։ Հավես նկարներ ա, չէ՞, հետևորդներ։ Կարանք հա լավ, տենց էլ գնա։ Կարաս և տենց գնաս։ Եկել ենք Մեգամոլ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ստե գտնենք։ Տեսնենք։ Դե մեր բաժանորդները ասել են Օստինը լավն ա։ Ասել են Օստինը շատ-շատ լավն ա։ Արի։ Ստեղ սրանք ա։ Ձեր մոտ նամակ կա, բարև ձեզ։ Ստե Burger King։ Burger King-ն ա։ Օստը ոնց գնանք։ Ուղիղ հա։ Այ հենա։ Ահա։ Սպասում ենք։ Սաշա։ Հա։ Սաշա։ Մեզ Օստինա պետք է նա։ Հա, ես Օստինն ազիվ ջան։ Պետք չի հարցնել, արդեն կպատվիրենք։ Հա։ Տեսականին սա է, ձեր մոտ, հա, Եվ մենք օստ խաչապուրի, մեգրելական, պեպերոնի պիցցա։ Ստե որն է համը։ Մսով ունենք և մսով պանրով լահմաջուն, լավ հագեցնող է։ Մի հատ մսով, մի հատ մսով պանրով։ Խմելու ինչ-որ բան։ Ես Ֆանտա կոլա։ Ֆանտա թե կոլա։ Ֆանտա կոլա։ Մի հատ Ֆանտա, մի հատ։ Մի հատ մսով, մի հատ մսով։ Ահա, Սինդի հետ է որտեղ եկանք հասանք, գտանք ուստի դամած ջոները, ունեին տարբեր տեսականի, ես վերցրել եմ մի հատ սովորականը, մի հատ պանրովը, չափը բավականին մեծ է, շատ կլինի ու քիչ չի լինի։ Այստեղ կա մեր հաշիվը, հետո կտրոնը, համարը, որ պետք է այնտեղ գրվի տաբլոյին ու գնանք մեր գրքի հետևից։ Չկա, ասել եմ մի 10-12 րոպեից, даже նույնիսկ ժամն ա նշած, հեսա ավարտ, հեսա ցույց տամ, մի րոպե, հեսա ավարտ, 11:13, արագ մեջ ուտենք ու որ կարողանանք հասնենք 24-ին, որ հետո չուշանա։ Մենք դեռ հերթում ենք, Սոկոլովը նենց հավես ա։ Չէ։ Ուրախ ես, որ եկել ենք։ Հա, ուրախ եմ, որ եկել ենք։ Ուրախ եմ, որ եկել ենք։ Շատ լավ է։ Հիմա հեսա շուտով մեր պատվերն ա մոտենում։ Մեզ ինչ թաքցնեմ, էլի եմ պաղպաղակ ուզում։ Ես Դու էլ։ Դեռ մտածում եմ, առնեմ թե չէ, որովհետև կոկորդս։ Իսկ մենք ես ու Լիլիթս տեղ եկել էինք, չէ՞, մենք համը, այն որ ես ու Լիլիթը սուշի էինք ուտել։ Եկել ենք այսպես հավես տեղ։ Էդ ինչ մեծ, Սիրում եմ ես այս մեկամոտ, ասա։ Էդ ինչ մեծ լամաճոտ են սարքի, այն բանը։ Դրա անունը ոնց էր, որ ես ուզեցի։ Դրա անունը ոնց էր, պանրով։ Պանրով, հա։ Պանրով, ես նենց ուզում պանրով լամաճոտ։ Եվ կհանդիպենք 5-ի մեջ, չէ՞ մամ։ Հա, 5-ով ենք գնալու։ 5-ով կգնանք Խորենացու կանգառ։ Հա, հա, Ինդիան 5-ով կգնանք։ Արդեն տրանսպորտով հուսամ 24-ով գնալու ենք։ Մի ժամը մեզ հերիք ա։ Բայց թան էլ կար, կարող ա թան ուզեիր, թե կոլա ես ուզում։ Բայց ես դու, դու ինչ ես Ես թան թան չեմ խմել։ խմել։ Եթե կուզես, կարանք Ես թան էլ Ֆանտա կոլա կարամ խմել։ Թանը քեզ չհետաքրքրեց փաստորեն։ Դե եթե ուզում ես թան խմեմ, դե ես ուտեմ։ Ալեքս, ուզողը դու ես, ուզում ես թան, թե Հա, կոլա ես ուզում։ Ես թան կխմեմ։ Թան կխմեմ։ Հա։ Հա։ Լավ, հեսա կվերցնենք։ Մամ, դե ես քեզ պիտի ասեի, թան պիտի խմեմ, ոչ թե Ֆանտա կոլա։ Այդքան կոլան, այդքան վնաս չի լինի։ Կարամ խմեմ կոլա, կարամ խմեմ բան։ Բայց իտոգում դու կոլա ես, չէ՞, ուզում։ Ինչ են գրել որ։ Ասա։ Գրելը քու ինչ պետք նա դու։ Իտոկում քեզ ինչ են գրել, ասա։ Ոչ մի բան։ Դե վախենաս կորամ վնաս լինի դրա համար։ Կամ է մենք կամ եկես մեր կարծիքն ունենք, Ալեքս ջան։ Դե կամ եմ թան խմեմ, կամ էլ Ֆանտա կորա, դու որոշի։ Ես իմ համար որոշել եմ, դու Դու ի՞նչն ես խմում։ Դու թան ես խմում։ Չէ, Դե ես կորա կխմեմ կամ թան։ Ես կորա կխմեմ։ կոլա կխմեմ։ Ես կորա կխմեմ, կարամ կորա խմեմ, ինչ կուզենամ կխմեմ։ Գիտեմ։ Իդեպ մազերիս գնուց էի ասում, այո, սիրելի հետևորդներ, տվել եմ 7000 դրամ, թաքցնելու չի, զարմանալու էր, բայց թաքցնելու չէր։ Ոնց են ասում, ուզում ես ուզի, չես ուզում էլի ուզի, հմի այդ տարբերակն ա։ Սիրելի հետևորդներ ջան, այսքան բան։ Թող կորա է տան, էլի։ Եկեր ասա թող կորա տան։ Վերցրու է տալիս։ Դե գնա։ Գնա։ Շատ շնորհակալություն։ Գնա։ Հետևորդներ ջան, արդեն իսկ սա նման է լահմաջոյի, ու ինչքան էլ մեծ է, հետը կիտրոն, այս պաներով տարբերակը, այս էլ մսով։ Դե մեզ բարի ախորժակ։ Ձեզ էլ բարի ախորժակ։ Ձեզ մի բրեն պանիրը։ Բաժանորդներ։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, եկեք համտեսենք, պատվիրել եմ մի հատ սովորական է, այս կորիզները հանենք, հետո իրան միած սենց հավեսով ու իրանք այնքան մեծ են, շատ մեծ է։ Ստեղ էլ ունենք պանրով տարբերակ, ստե նայեք։ Սկսենք։ Համով է։ Բանջարի շատ-շատ համով է։ Շատ համով է։ Այս չեն երևի։ Տեսա։ Հիմա էլ փոխենք մսով տարբերակը, որովհետև այստեղ մեզ հետ Մի նայ, սենց բոքում եմ, չէ՞։ Մի վրես ես գնում։ Դե կամերան թեքի, որ ես էլ նայեմ։ Ու շատ սիրելի բաժանորդներ, եթե դուք եք լավաչոտում, ձեզ է բարի ախորժակ։ Ինչ համով է։ Եթե դուք եք լավաչոտում, շատ սիրելի բաժանորդներ, ձեզ է բարի ախորժակ։ Նման չես արել։ Մամա, շատ ավելի համով է։ Եթե դուք եք նահանջորդում, ձեզ է բարախորժակ։ Արի։ Ահա, սիրելի հետևորդներս, մենք կերանք, շատ համով էր, շատ լավն էր, նախընտրելի տարբերակը, արի Ալեքս, ավելի շատ պանիրովն էր։ Քեզ որը դուր եկավ շատ, պանիրով մսովը, թե մսովը։ Պանիրով։ Պանիրովը, չէ՞։ Պանիրովը լավն էր։ Ամեն դեպքում այ դա լամաջո էր, այ դա շատ-շատ էր նույնիսկ, բայց համով էր ընտիր։ Շատ լավն էր։ Ահա, այսենց հավեսով սիրուն մեր ժամանակը անցկացնելուց հետո իջնենք, չմոռանանք, որ երկարուձիգ ճանապարհ ունենք, մինչև գնանք հասնենք մեր սենյակ, մի ժամը հաստատ կա աչքի տակ, ոչ մի տեղ չենք գնալու, ոչ մի տեղ չենք մտնելու։ Մի անգամից Ալեքս ջան, լավ, սպասի, դզեմ էլի, սպասի, լա, այսենց, քաշի ես էլ, ցուրտ ա շատ, գնա դե։ Առավ 6-ը։ Այ, 5-ը գնա, չենք հասցնի։ Գնա։ Այդպես մի 3 րոպե շուտ դուրս գայինք։ Գնա, Ալեքս։ Չենք հասցնի, Ալեքս։ Մինչև անցումով գնանք։ Հա։ Всё, իջանք ներքև։ Անձնասերն է սա, թող գնա ախպեր վռազում ա։ Բարով, ես իմով ա։ Մեզ ճամփա չի տալիս, վռազում ա, էդ դեպքում պետք ա սպասենք, էլի, Ալեքս։ Ստեղ է զուտ ձկնիկների տեսականի ա։ Չէ, չէ, Ալեքս ջան։ Այն մի կողմից ենք գնալ։ Հա, կապ չունի, բայց։